նորաձևության ցուցադրություն սառույցի վրա։ Kids Fashion Day-ի նախագծի մասնակիցները հանդես կգան բացառիկ ցուցադրությամբ։ Ամեն անգամ փորձում ենք մի հետաքրքիր նորություն մտցնել fashion ոլորտ, այս անգամ որոշեցինք, որ fashion-ը տեղափոխենք սառույցի վրա։ Fashion on Ice, այսպես են կոչվում նոր նախագիծը։ Մենք fashion ցուցադրությունը նկարահանելու ենք, իսկ հետո ֆիքսված օրը արդեն ժամով բոլոր հարթակներով կտեղադրենք, բոլորը նորություն կունենան տեսնելու։ Ինձ թվում է, այս նախագիծը ևս մեր մոտ հաջողություն կունենա։ Շնորհակալություն ենք հայտնում Երևանի Գեհասախին մարզադպրոցի տնօրինությանը, որ մեր միտքը հավանեցին եւ աջակցեցին։ Իհարկե մեր գլխավոր հովանավոր Արլեամ ընկերությանն ենք շնորհակալություն հայտնում միշտ մեր կողքին լինելու համար։ Ներկայացնելու ենք այսօր Kids Expert մանկական մուլտիբրենդային խանութ սրահը, որտեղ ներկայացված են հայ դիզայներների հագուստներ, եւ իհարկե մեր մշտական գործընկերներից Շուպետ ապրանքանիշն ենք ներկայացնելու։ Գեղասահքով վերջին ժամանակաշրջանում բավականին հետաքրքրությունը մեծացել է մեր հայրենակիցների մոտ։ Դրան նպաստել է իհարկե այն, որ մենք ունենք այս գեղեցիկ մարզադպրոցը, եվրոպական բոլոր ստանդարտներին համապատասխան։ Նմանատիպ ցուցադրությունները, այսպիսի միջոցառումները իհարկե խթանում են մեր սպորտաձևի զարգացմանը, քանի որ մարդիկ հետևում են նորաձևությանը և ցանկություն ունեն, որպեսզի իրենց երեխաները գեղեցիկ հագուստ կրեն, և ինչու ոչ, Kids Fashion Day-ը կարողանում է այդ հնարավորությունը ստեղծել և ներկայացնել մեր երեխաների շնորհիվ իրենց գեղեցիկ հագուստը։ Կարծում եմ Kids Expert նախագիծը միշտ տարբերվել է իր յուրօրինակ նախագծերով, մտահաղացումներով։ Առաջին անգամ սառցի վրա fashion ցուցադրություն փոքրիկներն են ելույթ ունենում, եւ ինձ համար որպես իրենց դեֆիլեի մասնակից ես իհարկե շատ ուրախ եմ, որովհետեւ ամենից շատ գեղեցիկ է, տարբերվող յուրօրինակ, բայց ամեն դեպքում պատասխանատվությունը ավելի մեծ է, պետք է ավելի ուշադիր լինենք, բայց միևնույն է ամենից շատ գեղեցիկ ու շատ լավ է մտածված։ Շատ հետաքրքիր ստացվեց մեր համագործակցությունը, քանի որ մենք fashion industry-ի մեջ ենք, այսպես ասած։ Ես ստացա հրավեր Ռուբինայի կողմից եւ իհարկե շատ մեծ սիրով ընդունեցի հրավերը։ Շատ ուրախ եմ, որ համագործակցում ենք եւ իմ բրենդը կտնվում է հենց իրենց Kids Expert խանութ սրահում։ В этом проекте также мы участвуем по приглашению Кармен Рубины и представлены в магазине Kids Expert. Тем более дочка занимается фигурным катанием, мы вообще не смогли пройти мимо. А концепция бренда – это вот именно яркие, сочные наряды. Очень люблю приспосабливать взрослую моду на детишек, чтобы они где-то выделялись.